Դեկտեմբերի 5-ին Բաթումիում պաշտոնապես բացվեց վիրահայոց թեմի Ալեքսանդր Մանթաշովի անվան կրթամշակութային կենտրոն։ Հանդիսավոր արարողությանը ներկա էին վիրահայոց թեմի առաջնորդարանի պատվիրակությունը, առաջնորդ գերաշնորհ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանի գլխավորությամբ, Ջինիշյան հիմնադրամի տնօրեն Արմեն Հակոբյանը, հոգևոր խորհրդական տեր Պարույր Քահանա Ավետիսյանը, Բաթումիի համայնքային գործիչներ, հայ հասարակայնության ներկայացուցիչներ։ Կենտրոնի բացումն իրենց ներկայությամբ պատվել էին Վրաստանում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Յուրի Վարդանյանը, Աջարյայի, Գուրյայի և Իմերեթիի Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոս Արամ Գրիգորյանը։ Արարողությունը բացեց վիրահայոց թեմի Աջարյայի, Գուրյայի և Իմերեթիի հոգևոր հովիվ տեր Արարատ Քահանա Գումբալյանը։ Երաշխիքով Սրբազանայր, հոգեշնորհ այսօր արժանապատիվ ծերայր, մեծարկու պարոն դեսպան, հարգելի պարոն հյուպատոս, սիրելի ներկաներ, հյուրեր, Բաթումի և Աջարյայի իշխանությունների ներկայացուցիչներ, սիրով ողջունում ենք այսօր ձեզ։ Այսօր տոնական և պատմական օր է Աջարյայի հայության համար և նաև վիրայոց թեմի համար։ Այսօր կատարվելու է բացումը վիրայոց թեմի Բաթումիի Ալեքսանդր Մանթաշովի անվան կրթամշակութային և երիտասարդական կենտրոնի։ Մեր հոգին և մեր սիրտը պատել է մեծ ուրախությամբ, անբացատրելի ցնծությամբ։ Մենք մեր որդիական խոնարհությունը և երախտագիտության խոսքն ենք հղում մեր շատ սիրելի սրբազան հորը։ Ինչպես գիտեք, իր գլխավորությամբ, օրհնությամբ, նախաձեռնությամբ վիրայոց թեմում իրականացվել են բազմաթիվ ծրագրեր, բացվել են մի քանի տասնյակ եկեղեցիներ, մշակութային կենտրոններ, նախակրթարաններ, կիրակնորյա, շաբաթօրյա, մեկօրյա դպրոցներ։ Եվ այս կենտրոնն էլ սրբազան հոր նախաձեռնությամբ եղավ, օրհնությամբ եղավ, աջակցությամբ եղավ։ Եվ ես մեր ամբողջ համայնքի անունից և մեր քաղաքի անունից խոնարհումն եմ բերում սրբազան հայրենիս։ 2015 թվականի մարտի 5-ին սրբազան օրհնությամբ գնվեց այս շինությունը։ Եվ մենք մեր շնորհակալություն ենք բերում Հայաստանի Հանրապետության կառավարության, որ իր միջոցներով գնեց այս շենքը։ Եվ մենք աղոթում ենք մեր երկրի և նաև Վրաստան աշխարհի բարօրության խաղության համար։ Այստեղ է Հայաստանի Հանրապետության դիվանագիտական թևի 2 ղեկավարներ։ Մենք խնդրում ենք մեր շնորհակալությունը փոխանցեք Հայաստանի Հանրապետության կառավարության, նաև ձեզ, որ այս տարիների ընթացքում մեզ հետ եք և այս նախաձեռնության ժամանակ էլ մնացիք մեզ հետ։ Ալեքսանդր Մանթաշյանը ծնվել է Թիֆլիսում, եղել է հայ նշանավոր գործարար ու բարեգործ, համարվել է իր ժամանակի ամենահարուստ մարդկանցից մեկը, զբաղվել է նավթի արդյունահանմամբ և ստացել նավթի արքամականունը։ 1899 թվականին Մանթաշյանը ստեղծել է Ալեքսանդր Մանթաշև և կո ընկերությունը, որը 20-րդ դարասկզբին արդյունահանում էր Բաքվի նավթի կեսից ավելին։ Բաքու-Բաթում նավթատարի շինարարությունը ևս ֆինանսավորվել է Մանթաշյանի կողմից։ Ալեքսանդր Մանթաշյանը եղել է Կովկասի հայ բարեգործական ընկերության նախաձեռնողն ու հիմնադիրը և մինչև կյանքի վերջը մնացել է վարչության անդամ, շարունակելով խոշոր գումարների հատկացումները։ Կենտրոնի շենքը ձեռք է բերվել Հայաստանի Հանրապետության կառավարության, մասնավորապես Թյուրքի նախարարության նյութական աջակցությամբ։ Վերանորոգման աշխատանքները կատարվել են Ջինիշյան հիմնադրամի հովանավորությամբ։ Ներքին հարդարումը կատարվել, իսկ գույքը ձեռք է բերվել վիրահայոց թեմի առաջնորդարանի և Սուրբ Փրկիչ եկեղեցու ծխական համայնքի միջոցներով։ Բարև աղջիկ, սիրելի հայրենակիցներ, 1.5 տարի առաջ, երբ որ ես առաջին անգամ եկա Բաթում, այս գողտրիկ կառույցը շատ ուրիշ տեսք ուներ և ի շնորհիվ, ինչպես այստեղ շեշտեց Տեր Արարատը Ջինիշյան հիմնադրամի ուրեմն աջակցությամբ կատարվեց մեծ շինարարություն և այսօր այս շենքը արդեն առավել ուրիշ տեսք ունի և իր արտաքինից և ներսից, որ քիչ հետո մենք մուտքը գործենք և ներսում կտեսնենք։ Այսօր բոլորիս համար շատ իսկապես հիշարժան օր է և այսօրը երկար պետք է մնա մեր բոլորիս հիշողության մեջ։ Ես ուզում եմ առաջներ շնորհակալություն հայտնել Վրաստանի մշակույթի նախարարությանը, ինչպես նաև Աջարյայի
մշակույթի նախարարությանը եւ շատ կուզենամ, որ ինչպես Դբիլիսիում մեր եկեղեցունքից հայարտունը շատ բարձր մակարդակով գործում է, այս Բաթումի նույն հայարտուն ֆիլիալը շատ կուզենամ, որ նորից եմ կրկնում, այդ նույն բարձր պատշաճ մակարդակով, ի շնորհիվ այ բոլորիդ, այստեղ շատ մարդաշատ է, բոլորիդ շնորհիվ նույն ձևի բարձր մակարդակով գործի։ Եվ մշտապես իմացեք մեկ կարևոր բան, որ պետական կառույցները, առաջնահերթ Սփյուռքի նախարարության, մշակույթի նախարարության, Վրաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանատան, ինչպես նաև Բաթումում մեր գլխավոր հյուպատոսության, ամենայն աջակցությունը կլնի հայարտունը իր աշխատանքները պատշաճ բարձր մակարդակով ուղղորդելու համար։ Հակարժան դեսպան, հարգելի հրավիրյալներ, գերաշնորհներ, այսօր մեզ համար մեծ առիթ է եւ այսօր մենք գտնվում ենք Բաթումիում այս հիանալի երիտասարդական եւ կրթական կենտրոնի բացման առարողությանը, կենտրոն, որ իր պատերի ներսում դասիրակելու է հազարավոր հայ երիտասարդների եւ երեխաների, որոնք դասիրակվեն հայեցի եւ իրենց կպահպանեն իրենց հայկականության կապը հայրենիքի եւ համայն հայության հետ։ Սա կենտրոն է, որը հնարավոր եղավ ստեղծել միայն եւ միայն հիանալի համագործակցության շնորհիվ, համագործակցություն, որը տեղ ունեցավ Վիրահայոց թեմի, Հայաստանի Հանրապետության կառավարության ջանքերի, ինչպես նաեւ Բաթումիում մեր եկեղեցական համայնքի շնորհիվ։ Կենտրոնի ժապավենը կտրելուց և պատի ցուցատախտակը բացելուց հետո Վիրահայոց թեմի առաջնորդի հանդիսապետությամբ կատարվեց տնօրենքի արարողություն։ Ընդունված կարգի համաձայն, եւ մի նոր տուն է կառուցվում կամ տունը նորոգվում է, կամ գիտեք նույնիսկ եկեղեցին եւ նորոգվում է, կատարվում է վերահոցում, այդպես էլ երբ որ մի նոր տուն, նոր հաստատություն կառուցվում, վերակառուցվում է, անպայման կատարվում է տնօրենքի արարողությունը։ Եկեք մեր այսօրվա արարողությամբ ավելքով առավել ամուր պահենք այս կենտրոնը իր մանկավարժներով, իր սաներով եւ իր առաքելության հաջողությամբ։ Օրնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ մեր կինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեսե արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես հետ կինս եւ երկրի, ըս հաց մեր հանապազոր, Սուր մեզ այսօր, Եվ թող մեզ պատիս մեր, որպես եւ մեր թողունքներով պատնաբանած, Եվ մի տանիրս մեզ ի կորչություն, Այլ կրկյաս մեզ իջալեն, Սիմքոյ արքայություն եւ զորություն եւ շար քավիտյանս ամեն։ Ալելույա, ալելույա, եթե ոչ Տեր շինը ըստուն, Ինանիր վաստագին շինոք նորա, եթե ոչ Տեր պահես քաղաք, ընդունայն դքնին պահավանք նորա։ Այսօր երկայիկ նորա խաձան, ըն երկնավորած նորոգման, քանզի նորոգով մերից հոգին էջիս օրվենադան, որով նորոգեցան դասկան։ Կրթամշակութային կենտրոնի տնօրեն Սոնա Հովանեսյանը հյուրերին ներկայացրեց Մանթաշովի անվան կենտրոնի ընդամենը մի քանի ամսում ձևավորված, սակայն մեծաթիվ ու հայապահպանության մեջ կարևոր գործոն հանդիսացող աշխատությունները։ Պետք է նշեմ, որ Մանթաշովի անվան կենտրոնում արդեն գործում են հայ մշակութային կյանքի ակտիվացման ուղղված մի քանի ճյուղեր։ Առաջինը Մեսրոպ Մաշտոց հայերենի ուսուցման մեկօրյա դպրոցն է, որը գործում է 50-ից ավել աշակերտներ ունեցող երկու դասարաններով։ Երկրորդը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ նախակրթարանն է 33 մանուկներով։ Հայապահպանության ակտիվ գործնության ներմիտված նաև կենտրոնում գործող մեր ապագան երիտասարդական միությունը, աղբյուր երգի հեղնարասմունք և դրամատիկական խմբակները, էլեկտրոնային լրատվամիջոցներն ու հոգեբանական դասընթացները։ Ամենեցուն
Иисусе Христосе, волос Бога Сон.